Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստան։ Միրզոյանը կհանդիպի ռուսաստանցի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ, որին կհաջորդի մամուլի ասուլիսը։ Նախատեսված է նաև հանդիպում ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Սա Միրզոյանի առաջին արտասահմանյան այցն է արտգործնախարարի պաշտոնը ստանձնելուց հետո։ Ինչպես հաղորդում է Ռուսաստանի արտգործնախարարությունը, ակնկալվում է, որ նախարարները հանգամանալիս կքննարկեն բոլոր ոլորտներում ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունների զարգացման ընդհանուր ինտեգրացիոն միավորումներում ԱՊՀ, ՀԱՊԿ և ԵՏՄ, ինչպես նաև ՄԱԿ-ում, ՀԿ-ում և այլ միջազգային կազմակերպություններում դիրքորոշումների համակարգման ուղղությամբ հետագա քայլերը։ Կքննարկվի Լեռնային Ղարաբաղի հարցով Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի պայմանավորվածությունների կատարման ընթացքը, ներառյալ հումանիտար հարցերը և Հարավային Կովկասում տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջապակումը։ Ադրբեջանական զինծառայողները դիտավորյալ հրդեհում են Սոտք և Կուտ գյուղերի հարևանությամբ տեղակայված իրենց վրանները, որպեսզի հրդեհը տարածվի այդ հատվածում։ Այս մասին ազանգում է մարդու իրավունքների պաշտպանը տեսանյութ հրապարակելով։ Գեղարքունիքի մարզի Սոտք գյուղի ուղղությամբ հրդեհները մարվել են, իսկ Կուտի հարևանությամբ դրանք տարածվել են եղանակային պայմաններից ելնելով։ Սյունիքում, Գեղարքունիքում և Արարատում ադրբեջանական վերջին ժամանակաշրջանի արարքների, այդ թվում կրակոցների փաստերը վկայում են, որ դրանք դառնում են ավելի ու ավելի վտանգավոր քաղաքացիական բնակիչների համար, ունեն ուղղակի դիտավորություն, դարձել են թիրախային, իսկ իրավունքների խախտումները կրում են զանգվածային բնույթ, ազանգում է օմբուդսմենը։ Ի դեպ, նախորդի գիշերն էլ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի մարզի Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայ դիրքապահների պատասխան գործողություններից հետո ծավալվել էր ինտենսիվ փոխհրաձգություն, որը տևել էր շուրջ 2 ժամ։ Պաշտպանության նախարար Արշակ Արապետյանը Մոսկվայում Արմի 2021 ռազմատեխնիկական համաժողով ցուցահանդեսին անձամբ է փորձարկել ռուսական նոր զինատեսակները։ Զինուժ մեդիայի ռեպորտաժը ներկայացնում է, թե ինչպես է նախարարն այցելել Պատրիոտ կենտրոն և Կալաշնիկով ընկերության նորագույն նմուշները անձամբ փորձարկել, անվրեպ խոցելով բոլոր թիրախները։ Թուրքիայի նախագահը հայտարարում է, թե Անկարան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ բարիդրացության և միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հիման վրա։ Ռեջեփ Էրդողանն այս մասին ասել է Չեռնոգորիայում, երբ լրագրողը հետաքրքրվել է, ինչպես է Անկարան արձագանքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությանը, թե Երևանը դրական ազդակներ է ստացել Թուրքիայից և համապատասխանաբար կարձագանքի։ Ի պատասխան Էրդողանը հույս է հայտնել, թե Հայաստանի նոր կառավարության գործունեությունն օգտակար կլինի տարածաշրջանի համար։ Ադրբեջանցի հովիվը Հայաստանի հետ պետական սահմանին պայթել է ականի վրա, միջադեպը տեղի ունեցել Հայաստանի հետ սահմանակից Դաշկեսանի շրջանի Ալախանչալի գյուղում։ 1964 թվականին ծնված տղամարդը ոչխար է արածեցրել Հայաստանի հետ սահմանին, երբ նրա ձին հատել է պետական սահմանը։ Միջին Արևելքի տարբեր քաղաքների և աշխարհի տարբեր երկրների թեմերում ծառայություն իրականացնող հայ կաթողիկե եկեղեցու եպիսկոպոսները սեպտեմբերի 20-ից սկսած հրավիրված են Հռոմ հայ կաթողիկե եկեղեցու պատրիարք ընտրելու։ Նոր պատրիարքը կփոխարինի մայիսի 25-ին մահկանացուն կնքած Գրիգոր Պետրոս պատրիարքին։ Միացյալ Նահանգները Քաբուլում անօթաչու թռչող սարքով հարված է հասցրել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման զինյալների տեղափոխող մեքենայի վրա, որը շարժվում էր դեպի Օթակայան։ Միացյալ Նահանգների պաշտոնյաները ավելի վաղ նախազգուշացրել էին ահաբեկչության վտանգի հավանականության մասին։ Ավելի վաղ, օգոստոսի 26-ին, Քաբուլի միջազգային Օթակայանում ահաբեկչական գրոհի հետևանքով սպանվել էին ավելի քան 60 աֆղանստանցի և առնվազն 13 ամերիկացի զին ծառայող։ Թվիտերի օգտատերերը ակտիվ քննարկում են Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի պահվածքը Իսրայելի վարչապետ Նաֆթալի Բենետի հետ հանդիպման ժամանակ։ Շատերը կարծում են, թե Բայդենի աչքը կպել է հանդիպման ժամանակ, իրականում շրջանառվող տեսանյութից դժվար է կռահել, արդյոք Բայդենը քնել է, թե աչքերը փակ մտքերով է ընկել։